Այդ սաբորը որ դիջարդած այդ փարաբարս նախ դեմ ստրակել էր։ Քրակը ծախ պետ նս ֆանտամ էր անում, եկան տղերքը փագացին վինտիլը, բենտրուբա դրին սվարկար են թազա։ Ականատեսները պատմում են Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի պոչամբարում տեղի ունեցած վթարի մանրամասները։ Վթարի հետևանքով համայնքի երկրորդ դպրոցի հարակից տարածքը պատվել էր սպիտակ փոշով։ Պոչամբարում վթարն արձանագրվել էր գիշերը ժամը 24-ի սահմաններում, րոպեներ անց արդեն ջրի մեջ շիթը սպիտակով ներկել էր հարակից տարածքը։ Վթարի վայր ժամանակ հանքի աշխատակիցները իրականացրել են վթարավերականգնողական աշխատանքներ։ Չնայած խողովակաշարի վթարը վերացված է, սակայն թափոնների հետքերը վերացված չեն։ Տարածքում նաև տհաճ հոտ է զգացվում։ Դրոցը չի աշխատում, քանի որ վերանորոգման փուլում է գտնվում։ Մինչև 18 թվականը վերջում դրոցը վերանորոգվել է։ Գնացել եմ, տեսել եմ, այդքան բան քննարկել եմ, իրանք նախորդ վերացրել են, ջրով մաքրել են դրոցի մոտ տեղ տարածքը, բայց հիմա հնարավոր չի ամբողջությամբ այնտեղ, քանի որ փոշիացվելա, դա ժամանակապետ որ ընթացքում վերանորոգվի։ Փոշոտ տարածքը մաքրելու համար կոմբինատի աշխատակիցները վթարված տարածքում իրականացրել են ջրով մաքրման աշխատանքներ։ Բացի դա, ջրցան մեքենաներով շարունակում են իրականացնել մաքրման աշխատանքները։ Այդքանը, նույն օրը ֆաբրիկայի աշխատանք դադարեցվել է կոմբինատը իր ուժերով վերականգնել է ու շարունակել աշխատել մի 3 ժամվա ընթացքում։ Տանգալ ոչինչ չկա սրա մեջ։ Վերացնելու համար ոչ մի բան պետք չի, ընդամենը մի անձրևապետ, մենք էլ մաքրում ենք հիմա։ Աղթալայի լեռնահարստացման կոմբինատից վստահեցնում են, որ արտանետված փոշին վտանգավոր չէ և բնությանն ու բնակիչներին վնաս չի պատճառի։ Վաչամատինյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ, Աղթալա։